Բարի երեկո ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ես մի փոքր մթության մեջից լայվ եմ անում, մեքենայի մեջ եմ եւ մեր մոտ արդեն երեկոյան 7:42 րոպե եւ մթությունով փորձում եմ սենց այս լույսով բանով կապ ստեղծեմ, հույսով եմ դուք ինձ տեսնում եք։ Ցավոք սրտի ձեր գրածները չեմ կարող կարդամ, որովհետև ճանապարհին պետք է ուշադիր լինեմ, բայց խոսք էի տվել, որ թիմ ընտրություններից հետո կապ կստեղծեմ նորից եւ կխոսամ անցած քանի շաբաթվա մասին, դրա մասին, թե ինչ էր եղել եւ հիմա ընտրությունների արդյունքների մասին։ Ուրեմն ես ընտրությունների արդյունքները եղադրել եմ իմ Facebook-յան այս էջում, նրանք ովքեր չգիտեն, Մարտի եւ Ռոսյանը առանձին դա իմ Facebook-յան էջն է։ Ցավոք սրտի Ժորժ ջան, ես 5000-ից ավել ընկերներ չեմ կարող ընդունեմ ու այդ ընկերների ցանկ արդեն համալրվել է, բայց դուք կարող եք ինձ հետևեք ու բոլոր նրանք ովքեր հայտ են ուղարկում ընկերության, ես ցավոք սրտի չեմ կարող ընդունել։ Facebook-ը դա թույլ չի տալի, 1000 ներողություն դրա համար, բայց հետևողները կարող են տեսնել այն նյութերը, որոնք ես տեղադրում եմ։ Ուրեմն Ժորժ ջան, ընտրությունները տեղի ունեցան ամսի 17-ին եւ հիմա արդեն հայտնի է, թե ով որտեղ ընտրվել է։ Մինչև դրանց մասին խոսալ ուզում եմ բոլոր նրանց, ովքեր հաղթել են իմ ընտրությունները, բոլորին շնորհավորել եւ մաղթել բարի եւ առողջ ծառայություն իրենց համայնքում, իրենց քաղաքում եւ հույսով եմ, որ նրանք իսկապես կծառայեն ժողովրդին, իրենց քաղաքի կամ համայնքի ժողովրդին եւ ամեն ինչ լավ կլինի։ Ուրեմն ընտրությունների առումով ասել էի, որ շատ կարևոր է, որ մարդիկ գնան եւ ընտրեն, որովհետեւ դուք ընտրում եք, ասենք, ձեր քաղաքի ապագան։ Հայաստանի ապագան արդեն պարզ է, բայց թե Հայաստանում որ քաղաքը ինչ վիճակում երբ կլինի, դա արդեն թիմ ընտրություններն են որոշում։ Ցավոք սրտի տեսա, որ ընտրություններին մեծ հաշվով մասնակցել են մոտավորապես 25% ընտրողների մասը ու դա շատ ցածր վարկանիշ է, այսինքն երկրի մասշտաբով եթե այնտեղ մասնակցել էր, ասենք 30-40%, որը էլի քիչ է, համեմատ ասենք 50%, թիմ ընտրություններին ավելի քիչ։ Սա էլ պետք է ասեմ, որ Հոլանդիայում նույն բանն է, եթե երկրի ընտրություններն է, ավելի շատ տոկոսով մարդիկ են ընտրություններին մասնակցում, քան թե տարածքային, բայց 25% դա շատ քիչ է։ Դա ուղղակի ցույց է տալի, որ մարդիկ կամ մտածում են ով էլ գա կապ չունի, նույն բանն է, կամ էլ ընդհանրապես հետաքրքրություն չունեն, ասում են անհետաքրքիր է։ Ուղղակի այդ անհետաքրքրությունը եւ անզգայությունը, որ հետաքրքիր չի բան, դա լավ բանի չի բերում, Ժորժ ջան։ Ես իմ լայֆով ձեզ ասեցի, հորդորեցի, խնդրեցի, որ գնացեք ընտրություն արեք, կապ չունի ում կընտրեք, կարևորը որ ձեր ձայնը լսելի լինի։ 25%-ը մոտ միջին, եւ բոլորին շնորհակալություն եմ հայտնում, որ գնացել են ընտրությանը մասնակցել են, շատ լավ է գալու։ Ուրեմն ասեմ միանգամից, որ սա էլ է այն բանը, որ ես հաճախ կրկնում եմ, որ ամեն մարդ, ամեն խումբ, ամեն երկիր նա արժանի է այն մարդուն, ում որ ընտրել է։ Այսինքն եթե Գեղարքունիքի ինչ-որ գյուղերից մեկում օրինակ ընտրում են Պողոսին կամ Պետրոսին, այսինքն այդ գյուղը արժանի է Պողոսին եւ Պետրոսին, եւ Պողոսը կամ Պետրոսը արժանի է այդ գյուղին։ Այսինքն արդյունքները կան եւ սրանով պետք է բավարարվենք։ Ուղղակի վերլուծություններ անելու համար, թե ինչի եղավ սենց, ոնց եղավ, դրան մի փոքր հիմա կանդրադառնամ եւ կանդրադառնամ միաժամանակ մարդկանց
էմոցիաներին եւ զգացմունքներին եւ ռեակցիաներին, որոնք ես շատ տեսա ընտրությունների ժամանակ եւ ընտրություններից հետո։ Մի մասը ուրախ էին, մի մասը հիասթափված էին, մի մասը ըմբռնումով մոտեցավ, մի մասը ըմբռնում ընդհանրապես չուներ։ Ուրեմն Ժորժ ջան, տեսեք, այդ ընտրությունների ժամանակ ես սպասում էի, որ որոշ տեղեր, ասենք, նորերի, հների առումով, որ նորերը չեն ընտրվելու, որովհետև այդտեղ ստրատեգիական սխալներ արվել, նոր այդ քաղաքական, ավելի ճիշտ ասեմ, ՔՊ-ի կողմից, որի մասին արդեն մի թեթև դրա մասին խոսացել էի։ Ճիշտ է, ոտնոցով չի, որ մատուցեմ ամեն ինչ բացատրեմ ու տամ նվիրեմ, բայց որոշ չափով արդեն ասել էի։ Այ օրինակը Գյումրիի օրինակն էր, Գյումրիում գոյություն ուներ Արտյոմ Թումանյան, որին գեր մեծամասնությունը Գյումրիի սիրում եւ հարգում էր ու աթոռակռվի իմ կարծիքով, իհարկե տեղյակ չեմ փաստերից, բայց տենց եմ կարծում ՔՊ-ի մեջ իրար մեջ բանալուց այս մարդուն դուրս թողեցին ու ասենք առաջադրեցին իրենց մարդուն, որը պարտվեց հին ռեժիմի ներկայացուցիչներին։ Սա ճիշտն ասած ես մի փոքր արդեն սպասում էի, որովհետև սա մի հատ հին ասացված կա, չէ, ասում են փորձած մածունը են բանի հետ չեն փոխում, անփորձ ամենալավ ուտելիքի հետ չեն փոխում։ Լավ է, վատա մարդիկ գիտեին ով է։ Հիմա առաջ են քաշում ինչ-որ մեկի, որ ոչ մեկ չի ճանաչում, ասում են ՔՊ-ից ընտրեք, բայց այդպես չի աշխատում, հարգելիներս։ ՔՊ, սպանեցիք, թողեցիք այդ ՔՊ-ով։ Հասկացաք, կուսակցություն իմ համար ՔՊ-ի եւ ասենք մնացած կուսակցությունների միջև որպես կուսակցություն ոչ մի տարբերություն չկա։ Ես կուսակցական անձ չեմ, քաղաքականությունով չեմ զբաղվում։ Այսինքն իմ համար ՔՊ լինի Պողոս Պետրոսը կուսակցությունն է, դա հասկանում եք։ Այո, կա նորը, կա հինը։ Այ ես շատ ուրախացա եւ լսեցի, որ Մեղրիում սկզբնական արդյունքները ցույց էին տալի, որ ՔՊ-ն է հաղթելու, բայց վերջնական արդյունքներով հաղթեց Հայրենիք կուսակցությունը, որը նոր է, որը Արամ Սարգսյանի կուսակցությունն է, եւ նրանք հաղթեցին ու ես շատ ուրախացա, որովհետեւ իմ համար տարբերություն չկա, կլինի ԿՊ Պողոսը Պետրոսը, եթե նրանց մտածելակերպը նոր է, եթե նրանք թալանչի չեն, եթե իմ կարծիքով նրանք ազնիվ են, ուրեմն ես ուրախ եմ, եթե նրանք այդ ժողովուրդը նրան ընտրել են։ Եթե Մեղրիի ժողովուրդը ընտրում է նրանց, ճիշտ է անում, որովհետև իրավունք ունի ընտրի։ Ես լավը զգամ, ինձ վատը զգամ, դա հետաքրքիր չի, կարևորը որ այդ մարդիկ իրենց ընտրությունը անեն ու չի իրենց ուզած մարդուն ընտրեն։ Բայց Գյումրիի առումով ասել էի ձեզ, որ ասենք այդ մարդուն սիրում հարգում են ու ասենք այդ մարդը չառաջադրվեց։ Անես չի, որ ինքը չի ուզել, ինքը շատ էր ուզում, բայց չի առաջադրվել ու ընդունել է կուսակցության որոշումը, որը շատ սխալ որոշում է եղել։ Մենք դա ռեզուլտատները տեսանք եւ ԿՊ-ն ամենամեծը չէ։ Բայց միառ ժամանակ ասեմ, որ սա էլ իմանաք, եթե 50%-ից պակաս է, ասենք, ինչ-որ կուսակցություն ձեն հավաքում, նա պետքա ուրիշ կուսակցությունների հետ համագործակցի։ Այսինքն, այս պարագայում կարծում եմ այդ հին ռեժիմի ներկայացուցիչները կհամագործակցեն ինչ-որ ուրիշ կուսակցությունների հետ եւ նույնիսկ հնարավոր է համագործակցեն ԿՊ-ի հետ ու ասենք այնտեղ տեղական կառավարություն կազմեն եւ ես վստահ եմ Գյումրին էլի կառուցվելու է Ժորժ ջան, նրանք որ ասում են Գյումրի վերջ, չի կառուցվի, չի լինի, դուք մի բան մոռանում եք, թեկուզ հին ռեժիմի ներկայացուցիչները լինեն քաղաքապետը, կառավարությունը, դուք մի մոռացեք, որ Հայաստանում եղանակ է փոխվել, ցանկացած թալան գլխներին տալու են, ստոպ անեն ու ձեռներից առնեն։ Ու այդ մարդիկ արդեն անբանությունով չեն կարող զբաղվել։ Հիմիկվանից նրանք պետքա գործ անեն, որովհետև ժողովուրդը Նիկոլը լեզու է դրել նրանց բերանը։ Ժողովուրդը չի ընդունի, որ ասենք անբանություն կամ թալան լինի Գյումրիում։ Ով էլ լինի ցանկացած տեղ, ով լինի, այնտեղ աշխատանք է լինելու։
հասկանում եք։ Հետո մի հատ էլ սենց բան ԿՊ ես բազմիցս լսել եմ խոսում են ԿՊ-ն սենց ես նորից եմ ասում ես բոլոր նորերին որոնք պայծառ միտք ունեն ժողովրդավարական են ԿՊ-ն էլ դրանց սիրում հարգում եմ որպես կուսակցություն բայց ես ինքս կուսակցական չեմ ասեմ ավելին իմ համար ԿՊ-ն հայրենի կամ ուրիշ նորերը սա բոլորը նույնն են հասկանում եք այնտեղ մի տարբերություն կա դա Նիկոլ Փաշինյանն է Նիկոլ Փաշինյանին հանեք ԿՊ-ից ԿՊ-ն կդառնա շարքային նոր կուսակցություն որը ուրիշներից ընդհանրապես ոչ մի բանով չի տարբերվի միակ տարբերությունը Նիկոլ Փաշինյան բայց ԿՊ-ականները մանավանդ այդ տեղերի բանի պետք է շատ լավ հասկանան որովհետև մի երկու տեղ էլ կարդացի տեսա որ ինչ-որ ԿՊ-ական գրում էր Փաշինյանն էլ չլինի մենք ենք ժողովուրդը մեզ անդրել դուք չարը-չար սխալվում եք չարը-չար սխալվում եք եթե կարծում եք առանց Փաշինյանի ԿՊ-ն ինչ-որ բան է իրանից ներկայացնում ու այս ընտրությունները հենց դրա ապացույցն էր այ օրինակ Փաշինյանը չգնաց Գյումրի թե հիմա միտումնավոր է արել թե միտումնավոր չի արել որ մի հատ տեղը նստի այն վեր թողնող ԿՊ-ականները որ հասկանան առանց Փաշինյանի նրանք ոչ մի բան իրանցից չեն ներկայացնում իսկ եթե Փաշինյանը ես վստահ եմ գնար Գյումրի կանգներ է տեխնացուի կողը ասել գիտեք ինչ կա սա իմ մարդն է ու ասենք ձեն տվեք մի հատ քարոզ արշավ անել ու անպայման կհաղթեր Գյումրին բայց դա չարեսն է թե միտումնավոր է թե չէ դա չգիտեմ բայց փաստը մնում է փաստ որ Գյումրին ունի մի հատ անձ ում բոլորը վստահում էին ում բոլորը ուզում էին որ դիներ քաղաքապետ դա Արսեն Թումանյանն էր որը հենց ինքը ԿՊ-ն երկրորդ պլան դրեց ինչ որ մարդկանց առաջադրեց կարող է լավ մարդիկ են այդ առաջադրվածները ես չգիտեմ ես չեմ ճանաչում վստահ եմ գյումրեցիների մեծ մասը չի ճանաչում եթե ճանաչեր ու լավ լիներ կգնային ձեն կտային նենց որ հիմա ռեակցիաներին մի հատ անդրադառնամ բոլոր ռեակցիաները ովքեր ասում են որ գյումրեցին կընտրեց հինը գյումրեցի սենց նենց թասիբ չունի մի հատ կարդացի ասում դուք սխալվում եք գյումրեցին գյումրեցինն է գյումրեցու նման թասիբով մարդ չկա ուղղակի գյումրեցին հենց գյումրեցուն դավաճանեցին նրանք ովքեր իրենց սիրած մարդը առաջ քայլող մարդը այս քանի 2-3 տարի քայլում էր վերցրեցին ու գցեցին երկրորդ պլան գյումրեցուն մի մեղադրեք գյումրեցին ընտրելա լավ արել ու գյումրեցին ստացել է նա ինչին արժանի է մեծամասնությունը ընտրել է ինչի մասին է խոսքը հետո մի հատ ուրիշ բան սա էլ է կարևոր հիմա հասկացաք որ Հայաստանում իսկապես ազնիվ ընտրություններ են լինում ես հիմա չեմ խոսում կաշառք սրան 5000 տվին 5-6000 նրան ձենը բերես տվեց ցուցակները չեն փոխում չեն ջնջում չեն անում եթե այդպես լիներ ԿՊ-ականները համ Գյումրին կվերցնեին համ Գորիսը կվերցնեին ու Սերժիկի նման կասեն ինչքան ուզեք խփենք կգրեին ասենք 60% մեզ են ցեն տվել հիմա հասկացաք որ չի լինում դա չի լինում որովհետև պարոն Փաշինյանը դա թույլ չի տալիս քանի կա Փաշինյանը Հայաստանում լինելու են ազնիվ եւ արդար ընտրություններ եթե հաղթում են հները ազնիվ ձևով լավ են անում այնպես արեք որ դուք հաղթեք աթոռակռիվ քիչ արեք ճիշտ մարդկանց ճիշտ տեղերում դրեք ԿՊ-ին է խոսքս վերաբերում այդ տեղական ասենք ում տեսնում ես հիմա ասում ես ԿՊ-ական են բան հասկացան ԿՊ-ական եք բայց այդ աթոռակռիվը այս ԿՊ-ն եկավ մենք բերեցինք ժողովուրդը բերեց որ մի հատ այդ աթոռակռիվը դե չի ոչնչանա բայց հայրենիքը առաջ ժողովուրդ առաջ հետո նոր աթոռակռիվ բայց եթե աթոռակռիվ է գնում այդ բոլորից առաջ ստացվում է այսպիսի բաներ ուրեմն բերեք արձանագրենք որ առանց Փաշինյանի ոչ մի կուսակցություն ոչ մի նորեր ոչ մի բան իրանցից չեն ներկայացնում
մեծ հաշվով իհարկե կան լավ քպեականներ, ես հանկարծ չմտածեք, որ ասում եմ բոլորը ոչ մի բան չեն, կան շատ խելացի, լավ եւ այլն, հարցը դրանում չի։ Փաշինյանը ունիկալ մարդ է եւ ժողովուրդը սիրում եւ հարգում է նրան։ Բայց երբ Փաշինյանը ներկա չի լինում, տեսնում եք ինչեր է կատարում։ Դա մեկ փաստագրեցինք, երկրորդը փաստագրենք, արձանագրենք, որ Հայաստանում արդար ընտրություններ ա եղել։ Եվ արդար ասելով չեմ ասում, որ ասենք Պողոսը Տարեպետրոսին 5000 փողա տվի, ասնա ինձ ձենտու։ Հարցը դրանում չի։ Դա քրեական գործ է։ Ավելի արդարությունը դրան մեջ չեն, արդարությունը դրանում է, որ երբ որ ձենը եկավ տվեց, չեն խափում, 10 ձենի փոխարեն 100 չեն գրում, որ հաղթեն։ Եթե ԿՊՆ դա աներ, կհաղթեր։ ՀՀԿ-ը ոնց էր անում։ Ազգի 95%-ը ատում էին նրան, բայց 60-70% բոլոր տեղերը ձեն ուներ։ Որտեղ որ կապ չուներ, իշխան ուզում ես գնա ձեն տուր, ուզում ես տուր, իրանք ցուցակները փոխում են ու ուրիշ անուններով էին գնում։ Ուրեմն Ժորժ ջան, մեկ էլ արձանագրենք երրորդը, որ Գյումրեցին ընտրություններից առաջ եւ ընտրություններից հետո նույն Գյումրեցին է։ Նույն թասիբով հաց տվող ջիգարով մարդիկ են։ Ուղղակի չի կարելի մարդկանց փուրը տալ, հետո ասել ինչի գնացիք ուրիշին ձեն տվեցիք։ Լավ են արել, ցանկացած բոլոր համայնքներին է վերաբերվում, բոլոր քաղաքին, ում ընտրել են, լավ են արել, իրանց ընտրությունն ա եղել եւ արժանի են նրան, ում որ ընտրել են։ Եթե վատ մարդու են ընտրել, վատին են արժանի։ Իրանց այ մարդ զորով մենք ոչ չենք որոշելու Երևանից կամ ես Հոլանդիայից թե Գյումրեցին ում գնա ձեն տա։ Լավ արե, ում ուզելա, ում սիրտը տվելա ձենա տվել։ Եթե Գյումրեցին ձեր կարծիքով սխալ ձենա տվել ուրիշին, անենց անեք ճիշտ ձեն տար։ Եթե ԿՊՆ ասում է մեզ պետք է տար, բա ինչ չտվեց։ Դենց անենք, որ ձեզ տային։ Լավ Ժորժ ջան, բերեք այս Գյումրու անկյունից տեղափոխվենք Սյունիք, Սյունիքում էլ տարբեր մարզերում, տարբեր քաղաքներում, գյուղերում էլ ընտրություններ էին եւ ամենահետաքրքիրը, որը նույնպես սպասելի էր, դա Գորիսի ընտրություններն էր։ Գորիսում գեր մեծամասնության ձեներով, այսինքն 50%-ից ավել ընտրվել է Արուշ Արուշանյանը, որին ես շնորհավորում եմ, բայց ավելի շատ շնորհավորում եմ նրա հորը, որը ես բազմիցս ասել եմ, նրանք էլ որ ինձ գրում էին, ես բացատրում էի, չէին հասկանում, հիմա հուսով եմ հասկանում եք, որ Արուշ Արուշանյանի հորը Գագասին մարդիկ հարգում են Գորիսում, հասկանում եք, ոչ բոլորը, բայց շատ մարդը, որ հարգում սիրում են այդ մարդուն։ Եվ Գագան, այս տղան ընտեղ նստած, այնպես արեց, թե հիմա ես չեմ մանրամասնում, թե ոնց արեց, ինչ արեց, այնպես արեց, որ տղան ընտրվեց։ Ու դա հենց այնպես չի լինում, հասկանում եք, մարդկանց զենքը չեն դրել գլխներին տանեն, ընդեղ ասեն ձեն տվեք, մարդիկ գնացեց ձեն տվել։ Հիմա կաշառք էլ է, կաշառ չի եղել, իհարկե կարծում եմ եղել է, բայց դա արդեն երկրորդական պլանի վրա է։ Իսկ երբ ձեն են տվել, ընդեղ արդեն ընտրությունները ազնիվ ցուցակները չեն փոխում ու պարզվել է, որ այդ մարդը ընտրվել է։ Գորիսեցին իրավունք ունի ընտրի ում ուզում է, ինչպես Գյումրեցին։ Եվ արժանի է նրան, ինչին արժանի է, ինչ որ ստացել է։ Ստացել են Արուշ Արուշանյանին։ Ես իհարկե կցանկանայի, որ ավելի ազատ մեկին ստանային, որ բանում չլիներ, բայց հիմա տենց է։ Արուշանյանն էլ ասենք ընդեղ լինի, ինքը թիմ ունի, այդ թիմը կանի ու նույնը վերաբերվում է նրանք պետք է Գորիսը սարքեն, ծաղկացնեն, եթե դա չանեն, ժողովուրդը նրանց եւ ոչ միայն ժողովուրդը, բոլորովս նրանց քննադատելու են եւ այն որ ասում է սևերը ցեխերը ցույց տան։ Իսկ եթե նրանք լավ գործ անեն, ասենք սարքեն, չթալանեն եւ այլն, ես դա էլ եմ լուսաբանելու։ Եվ բոլորին ասելու եմ, որ տեսեք, այս մարդիկ լավ գործեր են անում։ Այս ընթացքում ես իսկապես հույսով եմ, որ Արուշը հիմա թեկուզ հետո ես եթերս կդիտի, ու ես Արուշ, քեզ մի բան ասեմ, ես հույսով եմ դու քո հոր
արածները գնահատում ես ու հասկանաս, որ հերդ ինչ արեց քո համար, հասկանում ես, հույսով եմ հասկանում ես, նա իսկապես ինքը իրան է, որ ասում է զոհաբերեց, որ քո համար լավ լինի, հիմա Գագասի վրա գործեր կան, կլինեն, էլի կաշառքների եւ այլն կարող է շատան անել, որտեղ այնտեղ բաներ ինչ որ եղել է, հիմա դրա մասին չեմ խոսա, բայց ես ուզում եմ Արուշ Արուշանյանը կհասկանա, կմբռնի, կգնահատի իր հոր արածը, ու եթե օրից մի օր դուրս եկավ քաղաքը կառավարելու, կծառայի ժողովրդին Գորիսի եւ անցյալում այն բաները, որ եղել է, արվել է, լիսկա, միսկա, դա նա կջնջի եւ ազնիվ մարդու նման կծառայի իր ժողովրդին, ով որ այս բարագայում Գորիսի ժողովուրդ։ Իսկ եթե չէ, շատ վատ ապագայա ստացվում, ինչպես սպասվում, ինչպես բոլոր թալանչիներին եւ նրանք, ովքեր չեն ծառայի ժողովրդին եւ կթալանեն։ Սա էլ էսպես։ ԿՊ-ի առումով ես Գորիսի առումով չեմ կարող նրանց մեղադրեմ, որովհետեւ ԿՊ-ում Գորիսում նրանք չունեին այն անձը, ասենք Արտյոմի նման, Թումանյանի նման Գյումրիում, ասենք այդ անձնավորությունը չկար, այդ վերջի մոմենտին առաջ եկավ Գերբը, որի իսկական անուն ազգանունը ըստ չեմ հիշում, ուղղակի հնարավոր չէր այնտեղ հաղթել, այնտեղ հաղթելու էր, ասենք, Գագասը, ոչ թե Արուշ Արուշանյանը, այլ նրա հայրը, որովհետև մարդիկ սիրում հարգում են նրան, հասկանում եք, շատ մարդ կա։ Ախի ասի շատ մարդկանց հետ եմ խոսած, ես անձամբ չեմ ճանաչում, բայց երբ խոսում ես եւ շատերը ազնիվ մարդիկ ասում են, որ այդ իսկապես սենց բաներ արել, սարքել այս արել, հասկանում ես, որ այո, այնտեղ մարդկություն կա։ Սա էլ էսպես։ Ուղղակի այստեղ մի հատ սենց բան կա, Ժորժ ջան, ես վրդովմունքը մանավանդ այն մարդկանց, ովքեր նորին են տենչում, այն մարդիկ, ովքեր երազում են բարգավաճ եւ բարեկեցիկ Հայաստանի, հասկանում են, որ նրանք նեղված են, բացի դրանից, այստեղ մի հատ էլ բան կա։ Տեսեք, Գյումրիում գոյություն ունեն նորեր, ասենց ասեմ, ԿՊ-ականներ, ասենք, Արամ Սարգսյանի հետևորդներ, չգիտեմ, նորեր, էլի, մարդիկ, որ ասենք, հներին ատում են, թալանը ատում են, կոռուպցիան ատում են եւ այլն։ Այդ մարդիկ շատ ուզում են, որ մի հատ պարկեշտ նոր մարդ լիներ։ Եվ դրա համար նրանք պայքարել են։ Ասենք ոչ միայն Facebook-ով, այլ հելել են դուրսը խոսացել են, մարդկանց հետ վիճել են եւ այլն, ու այդ մարդկանց, ովքեր հույս էին անում, որ լավ կլինի, բան, հիմա այդ մարդիկ պատստավկա եղան, ասած ռուսը։ Այդ մարդկանց փուրը տվեցին հենց այն աթոռակռիվ անողները ԿՊ-ի, ովքեր սխալ որոշումներ են անում։ Նույնը Գորիսում, ասենք հիմա Գորիսում ինչ-որ մեկը կհելնի կասի ես ԿՊ-ական եմ, դե այնտեղ ասեցի Գորիսի հարցը ուրիշ է, Գյումրին Գորիսը նույնը չի, լրիվ ուրիշ դինամիկա է։ Գորիսի առումով, սա էլ ասեմ, տեսա մեկը գրել էր Գորիսում Արուշանյանը հաղթեց Փաշինյանին։ Երևի քնից նոր ես հել է, հունիսին ընտրություններ էր եւ ջախջախվեց եւ Արուշ Արուշանյանը Փաշինյանի դիմաց, եւ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը եւ մնացած հները։ Ինչի մասին է խոսքը։ Այս ընտրությունները Փաշինյանի ու Արուշի միջև չէր։ Սա այս ընտրությունները Գորիսում եղել է Ղարիտուզի եւ եղել է Գերբի միջև, որը հաղթել է Գագաս Արուշանյանը։ Ոչ Արուշն է հաղթել, Արուշը առանց իր հոր լավ համբավի ինչը պետք է հաղթեր, ոնց պետք է հաղթեր։ Հենց որ երկու կողմին եմ հիմա ասում, համ ԿՊ-ին, համ հներին, ձեզ գտեք առանց Նիկոլի ԿՊ-ն կորած է եւ հները նորից կընկնեն իրաց մոր փորը առանց Նիկոլի, դա մենք հասկանում ենք, բայց քանի Նիկոլը կա, ոչ հները կարան խլվելան, ոչ էլ ԿՊ-ականները պետք է իրանց ինչ-որ
երազանքներ բանանեն, որ առանց Նիկոլի իրանք ինչ-որ 2 տարվա մեջ ունես մի հատ ուժ են դրսևորում, որ կարան եղանակ փոխեն։ Նիկոլ Փաշինյան, այն արդար մարդը, ով չի թալանում, ով փորձում է ճիշտ որոշումներ կատարի, ում ժողովուրդը սիրում հարգում է եւ որ այն ժողովրդին, որին նա ծառայում է։ Պարոն Փաշինյանը ծառայում է ժողովրդին։ Եվ ձեզ մի բան էլ ասեմ, ինձ մեկ-մեկ գրում են, հարցնում են, ասում են դու Փաշինյանական ես, պատասխանը միշտ նույնն է։ Հիմա եթերով էլ ասեմ, ես Փաշինյանական չեմ, Փաշինյանը Էդվինական է։ Այսինքն ես այդ մարդու արածները տեսնում եմ ու դուրս գալիս է, որովհետև իմ ուզածով է այդ մարդը անում։ Նա Էդվինական է։ Նա Փաշինյանը նժդեհական է, Փաշինյանը Անդրանիկ զորավարական է, Փաշինյանը Մոնթե Մելքոնյանական է, հասկանում եք, ոչ թե հակառակը, հակառակը Փաշինյանական, Փաշինյանը եթե վատ բաներ անի, Փաշինյանը ով է Փաշինյանը, լավ բաներ անում, նա Էդվինական է, նա ասենք Ալվարդական է, Անահիտական է, իմ անունները մի թեթև կարդում եմ, հասկանում եք։ Ես սիրում հարգում եմ այդ մարդուն, ոչ թե որ նա իջևանցի է կամ գերմանացի է, չգիտեմ ինչ է, հերոում տղա։ Ես սիրում հարգում եմ այդ մարդուն, որովհետև նա չի թալանում, նա սիրում է ժողովրդին, ծառայում է ժողովրդին։ Դրանից բարձր բան իմ համար չկա, որ ես առաջնորդ տեսնեմ, որը ծառայում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Ինձ նա չի ծառայում, ես ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ոչ թե լավ, ոչ էլ Հայաստանեթում գալիս եմ, որ ասեմ ամիսը 6 տարին 6 ամիս ընդեղ եմ, բայց այդ մարդը իր ժողովրդին ծառայում է, ես դրա համար իրան հարգում սիրում եմ։ Ցանկացած կառավարիչ լինի դրսում, ուրիշ երկրներում, եթե իր ժողովրդին նա ծառայում է, ես այդ մարդուն սիրում հարգում եմ։ Իսկ եթե հայ է, ես գերադասում եմ դա։ Ես գերադասում եմ մեր հայկական։ Ժորժան, այս առումով էլ սենց ասեմ, տեսեք, մի հատ էլ թեթև անդրադառնամ, երբ որ մարդիկ քեզ օգնում են, քո կողքին են, քեզ սիրում են, չի կարելի նրանց ուղղակի փուրը տալ։ Այ օրինակը բերեցի Արտյոմ Թումանյան, այդ մարդու չափ արած ինչ-որ մեկը կա Գյումրիում, այդ մարդու չափ սիրված մարդ կա Գյումրիում, այդ մարդու չափ տենչող որպես քաղաքապետ Գյումրիի կա, այդ քաղաքում չկար։ Չի կարելի ուղղակի այդ մարդուն փուրը տալ, անել գցել են, հետև ասեն լավ ուրիշին առաջադրենք, մեր կուսակցությունը սենց քեզ չառաջադրեց։ Այ ռեզուլտատը սենց ալնում, փուր տալ չի կարելի լավ մարդկանց, նրանք որ քո կողքին են։ Բազմիցս ասել եմ, ասենք գենշտաբի առումով, գեներալ մարդ, որը եղել է, օրինակ, ասենք անուններ չեմ տալի, բայց սենց ասեմ, հեղափոխության ժամանակ եղել է վարչապետի կողքին, ժողովրդի կողքին, ընտրությունների ժամանակ ժողովրդի կողքին, ամեն ինչ ալա, որ ասենք կաշառք բան չտան, կոռուպցիա չլինի, ասենք հիմա ամեն ինչ նորմալ է, բռնում այդ մարդու պաշտոնը հանում են, ավելի ցածր պաշտոնի, հետո ասում են, եթե դուրը չի գալի գնա։ Կա այդպես, ես ասենք հենց այնց օրինակ չեմ բերում, գեներալ մարդ զանգել ենք, հետը խոսում եմ, ասում եմ երկրից գնամ։ Ազնիվ մարդ, որ չի թալանե, հասկանում եք, նայում եմ իր ունեցվածքին, ես ամանչում եմ, որ Հայաստանում այդտենց ոչ ունևոր գեներալ կա, սենց ասեմ։ Բայց այդ մարդիկ, ովքեր կանգնած են ժողովրդի կողքին, վարչապետի կողքին, այդ աթոռակռվի ընթացքում, այդ ավելի ցածր, իսկ կարող է Փաշինյանը տեղյակ էլ չլինի, աթոռակռվի ժամանակ գոտի տակ գնում է։ Բայց այդպես չի կարելի վարվել, սիրելիներս։ Չի կարելի ուղղակի լավ մարդկանց ձեր կողքին կանգնած, ձեր մեջքին վստահելի մարդկանց չի կարելի ժերտվա տալ։ Հենա ռուսը հայերին ժերտվա տվեց, տեսեք ինչ որ ինքա, ինչա կատարվում է։ Լավ ժողովուրդ ջան, բերեք այս մասը սենց մի հատ եզրափակենք, մի ուրիշ մի հատ բան տեսա, մի քիչ առաջ միջև լայվ մտները տեսա նորից, որ ԱԱՑ-ն եւ պետությունը էլի ինչ որ բաներ է հերքում։ Էլի մտել են գրել են, որ ինչ որ միտեղ մի հատ սար ենք նվիրել քոչվորներին։
մի երկու հոգի տենց գրում են ու գնաց բա հերքեք եթե չհերքեք տենց է հակառակ մարդու կյանքը բան է էլի ոնց է որ ասենք մի սուտ գալիս է ու սաղ կյանքդ պետք է հերքես որ դյանի տես բան չկա բայց արդեն ձեզ ասեցի ու զգուշացեցի Ժորժ ջան այդ լուրերին բանին այտենց միշիկ նյուզերին բաներին մի հետևեք սպասեք միջև օրինական ինչ որ հաղորդագրություն կամ ինչ որ բան կլինի պետության կողմից մեր բանակի կողմից մեր ԱԱՑ-ի կողմից որ վստահենք ու ասենք հա այդպես էլ կա դա էլ այդպես մի հատ ուրիշ դրվագ կա սրա մասին էլ մի թեթև խոսամ նորություն տեսա էլի միշիկ նյուզն է սա տարածել ուշադիր եղեք որ Հայաստանում անձնագրերը որը 10 տարի ուժի մեջ է ուզում են սարքեն 2 տարի ու տենց էլ գրել է պետությունը սարքում է 2 տարի ուրեմն Ժորժ ջան սենց ասեմ ինչ պարագայում լոգիկայի մեջ է որ անձնագիրը անվավեր համարվի ու ասենք այդ ձևով 2 տարիա մի տարիա փոխեն որ ասենք կարողանա պասպորտները հավաքեն նոր պասպորտներ տան ուրեմն մենք գիտենք որ պատերազմի ժամանակ ու դրանից առաջ 30 տարի 25 տարի մինիմալ ֆարշ պասպորտներ ա տվացվել ոչ թե ֆարշ այն բանով որ ինքը ուժի մեջ չի ուղղակի տեսքով է իսկական ոչ գրանցված բան ամեն ինչով բայց ասենք ես օրինակ մարդ գիտեմ որ ինքը 3 հատ հայկական պասպորտ ուներ 3 տարբեր անուններով տարբեր ծննդար բաներով ինձ ցույց է տվել այդ մարդը իսկական պասպորտներ փող էր տալի առնում էր Հայաստան մանավանդ 90-ականներին դա նորմալ երևույթ է եղել ուրեմն պատերազմի ժամանակ մենք շատ լավ տեղյակ ենք այս գծիկը հələ բացվելու է չեմ մանրամասն որ Հայաստանի ներսից Արցախից եղել են ադրբեջանցիներ հայկական պասպորտներով հայերեն խոսացողներ մտել են թիկունքից խփել են սա մի հոգու երկու հոգու պատմածը չի սա արդեն տասնյակներ վկաներ կան ովքեր դրա մասին խոսացել են հիմա մենք չգիտենք աշխարհի վրա քանի հոգի պասպորտ ունի այսինքն պետությունը գիտի այսքան պասպորտ է տված բայց մենք չգիտենք քանիսն են հայ քանիսն են վրացի քանիսն են թուրք քանիսն են ինչ եւ ինչ այսինքն սրա հիման վրա հնարավոր է որ այդպես բան լինի որ բոլոր պասպորտները անվավեր համարեն ինչ որ ժամանակի ընթացքում եւ նոր պասպորտներ տան ուրեմն այսպիսի բան որ լինի դա լոգիկայի մեջ է ես չեմ զարմանա հիմա ուրիշ բան 2 տարով ամեն 2 տարին պասպորտը նորոգել անձնագիրը սա ուղղակի ապուշության գագաթնակետ է որովհետև աշխարհում չկա այդպես իմ իմանալով մի երկիր Եվրոպայում sense տենես չկա որ 2 տարին մեկ նոր պասպորտ է դա լոգիկայի մեջ չի մեր մոտ պասպորտը ուժի մեջ է Հոլանդիայում 10 տարի հիմնականում մեծամասնությունը եվրոպական երկրների 10 տարի է տեղեր էլ կա 5 տարի բայց դրանից ցած երբևիցե ես չեմ լսել որ անձնագիր ստանաս մի տարով կամ 2 տարով ուրեմն այս անձնագրի հարցը Ժորժ ջան տեսեք պետության մեջ ղեկավարության մեջ կան տարբեր մարդիկ աշխատող տարբեր մարդիկ իրավունք ունեն այդ համակարգի մեջ նախագիծ առաջ բերեն եւ առաջադրեն ասեն որ sense նախագիծ կա այտենց մի անձնավորություն կամ երկու անձնավորություն կարծիք միտք են բերել որ բերեք sense փոխենք այս պասպորտները 2 տարի սարքենք ու նախագիծ են առաջադրել որ sense բան բերեք անենք այդ նախագծին կողմ են եղել 2 հոգի եւ դեմ են եղել մոտավորապես 300 հոգի պետության այդ կառավարության մեջ այսինքն այդ նախագիծը որ ռեալ ուժ ստանա եւ գործի անցնի դա նիհիլ է այսինքն ես չեմ տեսնում որ հնարավորություն թեկուզ 0.1% չկա հասկանում եք ուրեմն նախագծեր շատ կարող են լինել Պողոսը Պետրոսը կարող է նախագիծ ներկայացնի Ասենց ուզում ասենք մեկը նախագիծ առը ներկայացնի ասի որ Հայաստանում քաղաքացիները պետք է ամիսը ստանան 500 եվրո նվեր իրավունքը կա ինչ որ մեկը տես նախագիծ ներս մտցնի բայց մնացածը ինչ կասեն որոշումը կընդունվի թե չէ դա իհարկե ուրիշ հարց է հիմա այդ որոշումը չընդունված
Միշիկ նյուզերը արդեն ներկայացնում են, որ Հայաստանում պասպորտը լինելու է 2 տարի եւ այլն եւ այլն։ Մուլուն ձիեն սարքել եւ տեսա ինչ որ բլոգերներ, հարգված նույնիսկ մարդիկ դրա մասին խոսում էին արդեն ասես վրթովված, բա ինչի է 2 տարի, բա Շենգենը 5 տարի մուլտիվիզա բան։ Հարգելիներս, մի խորացեք դրա մեջ, որովհետեւ սա ասած հոլանդացին դեռ խբակը լուխտ է, այսինքն էփած օդ, ոչ մի բան Իրանից չի ներկայացնում։ Իսկ եթե հանգարց այդպես բան լինի, որ որոշում կայացվի, որ այդպիսի բան արվի, իհարկե սրա մասին լուրջ կարելի է խոսալ, քննարկել եւ այլն եւ այլն։ Եթե նույնիսկ իմանամ, որ կառավարության մեջ մեծամասնությունը այն մտքի է, որ ընդունի այս առաջարկը, նորից կխոսամ։ Մի հատ լրիվ եթեր կանեմ, կխոսամ սրա մասին։ Բայց եթե ես գիտեմ, որ ասենք 2 հոգի կողմը 300 հոգի դեմ է, սրա մասին խոսալ ինչ իմաստ ունի։ Ես էլի չէի խոսա, եթե չտեսնեի, որ այդքան մարդիկ անհանգստացած են եւ այլն եւ այլն։ Սրանով հանդերձ ուզում եմ ձեզ ասեմ, հարգելիներս, անհանգստանալու ընդհանրապես ոչ մի կարիք չկա, եղեք հանգիստ։ Հայաստանի անձնագիրը ուժի մեջ է եւ երկար տարիներ ուժի մեջ է լինելու։ Ես ուղղակի պատկերացնում եմ եւ ինչ որ միտեղ կցանկանամ, որ բոլոր անձնագրերը փոխվեն։ Բոլոր անխտիր։ Հայաստանի Հանրապետության անձնագրերը բոլորը փոփոխության ենթարկվեն եւ բոլոր նրանք, ովքեր անձնագիր պետք է ստանան, կան ներկայանան եւ ստանան։ Որովհետեւ ես վստահ եմ, փաստեր չունեմ, բայց լոգիկան է դա ինձ բանանում, որ հազարավոր մարդիկ կան, ովքեր հայ չեն, ասեմ ավելին, կարող է հակահայ լինեն, ունեն հայկական պասպորտներ։ Դա պետք է դրան պետք է վերջ տալ։ Թե հիմա դա ոնց կարվի, որ մեխանիզմով, ես չգիտեմ ու բերեք սպասենք պատկան մարմինների այդ առաջարկին եւ ամենակարևորը որոշման ընդունմանը, ոչ թե միջև ընդունում, ինչ որ մեկը երկուսը նախագիծ են առաջ տանում, ունդեղ նստենք խոսանք օրերով ներվայնանանք ու քլնգեն եւ այլն եւ այլն։ Ուրեմն Ժողովուրդ ջան, տեսեք, շատ բաներ կա, որի մասին ես խոսում եմ, ես ուղղակի սա ասում եմ Հոլանդիայից։ Տեսեք, ճանապարհին եմ, Հոլանդիայում եմ, ես չգիտեմ այնտեղ ֆիզիկապես էմպիրիկ դինամիկան ինչպես է արվում Հայաստանում։ Բայց այն ինֆորմացիան, որ ես ունեմ, դրա հիման վրա, ասենք, քննարկումներ եմ տանում։ Կարող է ինչ-որ բաներ լինի, որ ասենք ես լավ տեղեկացված չեմ։ Կարող է ինչ-որ բաներ լինի, որ ասենք իմ կարծիքը, ասենք ճիշտ չի, կամ ձեր համար ճիշտ չի, հասկանում եմ։ Հասկանում եք, ցանկացած բան, հորդորում եմ ձեզ, օգտագործեք ձեր լոգիկան, օգտագործեք ձեր կարծիքը։ Իրար հետ մենք պետքա խոսանք, թեկուզ մեկ պետքա վիճենք, այդ շփումը իրար հետ տաքություն է գալիս, տաքությունը լավ բան է, էներգիա է բերում, հասկանում եք, բայց կառուցողական։ Սրանով հանդերձ ես բոլորից ուզում եմ ներողություն խնդրեմ նրանց, ում որ երբևիցե թեկուզ այս լայֆի ժամանակ ինչ որ մի ձև նեղացրել եմ, ինչ որ բան ասել եմ, որ նա ինչի, ես միտում երբեք չունեմ, որ ձեզ ինչ որ կամ ինչ որ մեկին նեղացնեմ, կամ ինչ որ վատ զգացողություն տամ, ինչ որ նեգատիվ ալիքներ ուղարկեմ։ Ես ուղղակի միայն լավն ու բարին եմ ցանկանում բոլոր հայերին, նամանավանդ Հայաստանի իմ քույրերին եւ եղբայրներին։ Ինչի Հայաստանի, որովհետեւ աշխարհի ամենածանր կյանքը ցավոք սրտի Հայաստանի հայն ավարում։ Ես ինքս Պարսկաստանում ծնվել, մեծացել, բայց թեկուզ այնտեղ մուսուլմանների մեջ կարծում եմ ավելի հեշտ կյանք եմ ունեցել, քան թե Հայաստանի հայ։ Դրա համար սրտացավ եմ, սիրտս ցավում է, երբ Հայաստանի հայերի մասին լսում եմ, հիմնականում լսում եմ, որ վիճակը ծանր է, մեծամասնության մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, մնացեք բարով, Աստված ձեր հետ, թող որ Սուրբ Հոգին ձեր մոտ լինի, ձեր ընտանիքի մեջ լինի, ամեն ինչ լավ է լինելու, ժողովուրդ ջան։ Ժամանակ, մի փոքր համբերություն, ամեն ինչ լավ կլինի։ Հաջողություն ձեզ, սիրում հարգում եմ ձեզ։